Ես որևէ մեկնաբանություն չունեմ կատարելու ադմինիստրատիվ ծառայության կողմից կատարված հայտարարությանը։ Ես միաձուլված եմ հայտարարելու այնը, որ մենք որոշումը կստանանք, կքննարկենք եւ որոշմանը համաուժ բողոք կներկայացնենք։ Հիմա վերածում եք մամուլի ասումնասին դուք, ընդունում եմ ավարտը։ Մեկ է որ ես հուզով պատասխան ունենք, որ խնդրենք նորից կներկայանաք։ Գլխավոր դատախարության հատկապես կարևոր գործերով քննության նկատմամբ հսկողության վարչության պետ Մուրադյան Վահանը։ Ուրեմն ձեր տված հարցի պատասխանը մենք ուրեմն մեր դիսկորոշմամբ հայտնել ենք։ Այսինքն եթե Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ նախաձեռնական մարմինը բալանարուն որպես պահպանման միջոցի մշտությունն է ներկայացրել եւ դատապարտությունը հետ չի վերցրել, դա նշանակում է, որ այնտեղ ներկայացված հիմքերը եղել են ուրեմն հարգելի հիմքեր։